Բոլոր ցայնագրությունները կան իմ տղան ճիշտ էր որ ասում էր Ռոբերտ Քոչարյան ու Սերգե Սարգսյանն են այս զոհերի պատասխանատու քանի որ զոհված հրամանատարի հոր կարևոր գրառումը զոհված հրամանատարի հայրը գրում է ես 44 օրիա պատերազմում զոհված մնացական Դավթյանի հայրն եմ Նա սովորել էր 9 տարի զինվորական կրթություներ ստացել 3 տարի Մոնտեմելքոնյանի անվան դպրոցում, հետո ինքը գնաց Ռուսաստան սովորելու, ավարտելուց հետո վերադարձավ հայրենիք։ Նույնիսկ իրեն առաջարկել էին մնալ եւ ծառայել Ռադայում, սակայն ինքն ասել էր, որ ոչ, ես պիտի գնամ իմ հայրենիքի համար ծառայեմ, վերադարձավ։ Իրան ուղղի տվեցին Ղարաբաղի հանրապետությունում շտաբում որպես բնա տանկային սպառազինության ավակսպա, աշխատելուց հետո նրան ուղղի դե են տալիս որպես Ֆիզուլի Զորամասի սպասարկման պետ։ Ի Մեծ 25 տարի խփել են Ռոբերտ Քոչարյանն եւ Սերժ Սարգսյանը 25 տարի չեն զինել Հայաստանը։ Նրանք են այս զոհերի պատասխանատուները, հայտարարել է զոհված զինվորի հայրը։ Սերժ Սարգսյանի նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել երկրից չհեռանալու մասին ծորագրությունը։ Հակակոռուպցիոն կոմիտեայի ռեմամուլի քարտուղար Մարինա Օհանջանյանը տեղեկացրել է, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին հակակոռուպցիոն կոմիտայում քննվող գործի շրջանակում մեгаջանքի առաջադրվել։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել երկրից չհեռանալու մասին ստորագրությունը, ավելի վաղ նրա փաստաբան Ամրամ Մագինյանը հայտնել էր, որ Սերժ Սարգսյանը հartsakhnutyan e kanchvel, որպես մեгаդրիալ Քիչ առաջ ծանոցում եմ ստացել հակակոռուպցիոն կոմիտեայի ղարチュցիան պետ հեր Մուշեղյանից այն մասին որ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը հարցաքննության է կանչվում որպես մեգադրյալ եւ ዛվեշտն այն է որ 3.5 տարի Սիլվայի ցուցմունքը վերցնել դնել դնելով այսօր որոշել են որ նա նաեւ Սերժ Սարգսյանին է կաշառք տվել եւ դա այն դեպքում եւ նույն գործով դեռ երևս 2 տարի առաջ Սերժ Սարգսյանը հարցաքննվել է որպես վկա եւ մինչ օրս որևէ նոր հանգամանք իրավական առումով ջիփ վել եւ չի ավելացվել։ Լավ, Սիլվայից բացի ուրիշ հերոսի անուն չգիտեք։ Հետգրություն։ Այս իրավական հայտարակության մնացած բաներ amassները կներկայացնեմ հաջորդիվ, համոզված եմ, որ Ձեր գործերը քննող քննիչները Ձեզանից գրագետ են լինելու։ Գրել է Սեր Սարգսյանի իրավապաշտպանը։ Ձեր ուզածը մի миֆական հերոս է, որը պիտի բռնի երկրի ծոծորակից հարվածի դեմքին եւ ASCII Հովանես Մարտիրոսյանի աշագրաւ գրառումը։ Հովանես Մարտիրոսյանը իր Facebook-յան էջում գրում է. Երբ շատերը տասում են Ղիկոլը պիտի Ստալինի պես խիստ լինի, նույնիսկ եթե ձեր թեզը ճիշտ է, ընդհանրենք, ինչ է կարծում. Ստալինը 1-2 կամ 3 տարում ամենակարող Ստալինը դարձավ, կամ ֆրանսիական հեղափոխության ամենակարող Ռոբեսպիերը 1 տարում Ռոբեսպիեր դարձավ։ Օրենքից վեր կանգնել այնն էլ հետադիմության էսալիքի պայմաններում դուք գիտեք որքան գլուխներ պիտի թեռնել որպիսի վախը մտնի մարդկանց ողնուղեղը որպիսի վախի մտնող լորտը մարդկանց դարցնի ծախող իրար վրա անոնիմ գրող սարսափի գծնանկի եւ անձնապաշտության միասնական զգացմունքի բիոմասա վանոն քաղի բերեց հանրապետությունը բայց դրա համար նա ուներ օրենքից դուրսիջ պատժիչ բանդան վազգենի արած չային լպտոն որովհետեւ մանվելների մի ոհմակ առանց դատ ու դատաստանի կարող էին մարդու իզնու թոզը կորցնել Իժդու կuzում եք այս երկրում դեմոկրատիա լինի եւ օրենքը գործի եւ երկրի ղեկավարն օրենքից վեր լինի եւ դա Անի Մակուրի եւ Սպիտակ ձերքերով։ Չի լինում այդպես կամ թռնում ենք արդար դիկտատորի, եթե այդ պիսին ճարենք գիրկը տանում նրան նազնուտուզը անվերապահ ընթարկվում, սատարել չկա ուզած շուզած ընթարկվել, հարցեր չենք տալիս։ Ոջդ մարթա, գիտա ինչ կենա, կամ էլ մեզ դրսևորում ենք որպես հասուն քաղաքացիի ընդունում, որ պլատոնական տոտալարթարության այլ entrankը մեր մարզքան երջանկությունն է իսկ պատերազմական պայմաններում կամ դիտակցում ենք մեր աննաժեշտությունը դիրքերում կամ էլ համաձայն ենք լինում որ հայ մարտիկ ունակ լինեն համատարած գնդակահարել դասալիկներին եւ երփախնողերին ու երբեք չեք կարող այդ գնդակահարողին ասել բադուխի դիրքերում չես կամ առաջին գծում չես որովհետեւ նա կարող է քեզ գրողից ոցն ուղարկել որովհետեւ դա, դա իր գործն է արմատախիլ անել դասալեքության առանց վարանելու եւ սառնասրտությամբ ձեր ուզածը մի միֆական հերոս է որը պիտի բռնի երկրի ծոծորակից հարվածի դեմքին եւ ասի դի должна развиваться с кати Հա, իա, ու ո՞ւ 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 որ ինչ որ ֆրանսիացի իմ համար անհայտ ֆանտաստ գրողներ են գտնում, դերասաններ են գտնում, որ այս օրենքը շրջանցեն, կարողանան իրենց ասելիքը ասեն։ Այնպես որ եկեք չմտնենք այդ պալեմիկայի մեջ, այս ամբյոնը դրան արժան չի։ Ինչ վերաբերվում է դագաղների մասին խոսքին, դուք ստիպեցիք, բայց ախոր Ձեր իշխանությունը հազարավոր դագաղներ երբ բլուր է վերել։ Ախոր Ձեր իշխանության թերի համաճարակի կառավարման հետ կապված խնդիրների հետևանքով հազարավոր դակղներ են կոവിഡ്ից առաջացել։ Հա։ Նաև պիտի ասեմ, որ ախոր դուք Ձեր ռեկավարաց, Ձեր սեփականության, Ձեր ազդեցության տակ գտնվող լրատվականների նյութերը ոչ թե 10-ից, 18-ից հետո տեսել եք, Պոնսիմյանը խոսում էր ընտանիքի անդամներին չանդրադառնալու վերաբերյալ, բայց դա մեղմ ասած այդպես չի։ Մեղմ ասած այդպես։ Ա վերջերս անդիմադիր լրագրողներից մեկը նշեց, որ երբ ժամանակին դե պատահում են անախոր շիտուացիաներ եւ այն ժամանակվա իշխող խմբակության պատգամավորներից որևէ մեկը լրագրողի կամ անդիմադիր պատգամավորի նկատմամբ որևէ ոչ վայելուչ գործողություն է իրականացնում, անխտիր բոլոր կամ գրեթե բոլոր հանրապետական պատգամավորները շատ արագ փորձում էին հարցել այդ խնդիրը նույն վարքային նախ կանգնեցնել, հետագայում նաև արտահայտել, որ որակում տա լայվ գործողությանը։ Կարող եք հարցնել պարոն Փաշինյանին, թե ինչ է տեղի ունեցել իր եւ Արտաշես Ղեգամյանի միջեվ միջադեպից հետո։ Ինքը լավ կհիշի դա ու կարծոքն միջև կյանքի վերջը հիշի։ Բայց այս անգամ մենք ունենք մի քանի դեպքեր, երբ լրագրողների Ազգային ժողովի աշխատակազմի անդամների նկատմամբ տեղի ունեցել այդ բեռնություն եւ դրա ворակում ես ցեզանից գուցե ես չեմ հանդիպել բայց չկա չեք ասում լավ է, վատ է։ Մենք ձեր կարծիքը դրա վասին չգիտենք։ Իսկ ինչ վերաբերվում է ա Պոնսիմյանի մեջ վերած պատմությանը կապված այն ժամանակ դերևս պատգամավորի նկատնում փակ կանացված բռնության։ Նախ դրա վերաբերյալ այն ժամանակ իշխանությունները իրենց քարտի քարտը այդել են, բայց եկեք մի քանի բանի վերաբերյալ ես քարտի քարտը այդեմ։ Նախ հարցրեք դրա վերաբերյալ այդ պատմության վերաբերյալ քարտիկային գյուղապետին, որը ըստ մամուլուն տարածված ձեգությունների Պاوم Բաքոյանից հայհանկներ է լսել հերախոսով։ Հարցրեք դրա վերաբերյալ տեղեկատվությունը այն համայնքապետին, որը Լոռու Մարսպետարանի Շենքում ծեցի է ենթարկվել։ Եվ ամենակարևոր ու ամենացավալին հարցնեեք այդ պատմության մասին ինչ կարծիք ունեն այն տասարտ տղայի ծնողները, որը այս աթորներից մեկին նստելուց հաջորդ օրը ինքնասպանություն գործեց։ Այ այդ չէ։ Ավարտեք։ Ա ինչ վերաբերում է դեկին Պողոսյան Ամոթի վերաբերял ձեր խոսելը իմ հարնվազն ժամանակալիա։